Հասել։ Քեզ հասանելի, դու հասանելի։ Շանթ հեռուստաընկերությունը և Vitamin Production-ը ներկայացնում են։ Բարի երեկո, բարի գալուս Women's Club։ Չի դու անջատի վ։ Ավելի ձոքս դու անջատի։ Ան դու լավելի կյանքս դու անջատի ենլի։ Քիսո։ Լավ, արի հաշվենք իրեք անջատ ենք հավասար։ Բասի։ Գնացինք, մեկ, երկու, իրեք։ Աղջի դու անջատի վ։ Այս իրավիճակից 11 օր կան առաջ։ Ալո, կյանք։ Հասիր։ Կյանք, հենց դուր պապիս մեշկի վրա անկավ գետնի փրփրում ա բան անում, ի՞նչ անեմ։ Կյանք, հենց հիմա զանգի շտապօգնություն, արագ։ Լավ, դե անջատի զանգեմ։ Դու անջատի։ Չէ, դու անջատի։ Ես եկել էի ձեր մոտ, որ քաղաքապետի տեխնացուի համար նկարներ սարքեինք, չեք հիշում։ Հա, հիշեցի, հիշեցի։ Ես ասել էի բան, ես ընկեր, տատիների հետ օգնելուց։ Տատին օգնելուց նկար։ Սարքել եմ, հրես, տատի ես օգնում, նայ։ Ինչ է եղել հաշվում։ Ես ինչ է։ Տատի ես օգնում, ախպեր, ամեն տատի իր օգնության ձև ունի։ Ես տատին են սենց բան ես պետ։ Սրա ուրիշն է ունեմ պրոստը եթերային չի։ Բարնոս։ Մերը սպասելով ենք էր։ Հարատե մինչև էդ Գևորիկը տվեց, արա հոգիները սելավ։ Ոպե ասմա պղի կայվ ատանլի։ Այդ որն արա, կնջի թա աչելու կրկներիս։ Չէ, արա, մկներից սկսել ենք վախնալ։ Արտուր! Վայ, հորասան եմ ես ինչ ձեն են ենք։ Արտուր! Արա, տարը, որը, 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 շատ վատ եմ, հոգիս էլ առանց ստրախով կաթեռնեմ արդ։ Ապես զանգի շտապօգնություն մի հատ ընկեր։ Մենք լավ չենք։ Վատ ա մարդացե։ Արուն ազգանուն։ Տատի անում ազգանում ընդ ոնց ա։ Պողոսյան յուղաբեր։ Որսերին ինչ չեմ կարա ասեմ էդի։ Women's Club, յուրաքանչյուր շաբաթ ժամը 21-ին Շանթի և Շանթ պրեմիումի եթերում։